Եկ բնակիչ վարակվել են Սիբիրյան խոցով, նախ կխնդրեմ նրանց առողջական վիճակի մասին այս պահին, եթե ընդհանուր տեղեկություններ ունեք, փոխանցեք, եւ ընդհանուր այդ երկու գյուղերում Վանևանում եւ Տորֆավանում իրավիճակը ինչպիսին է։ Ուրեմն, տեսեք, առողջական վիճակի հետ կարող եմ ասել, որ միջին ծանրության եւ թեթեւ է, անհրաժեշտ բժշկական օգնությունը ստանում են եւ բուժման կուրսը ամբողջովին կտրամադրվի նրանց։ Վերջին 3-4 օրերի ընթացքում ուրեմն ՀՎԿ-ի կողմից իրականացվում են համայնքային այցեր եւ բոլոր կասկածելի դեպքերի հետ կապված արվում են ուսումնասիրություններ, նմուշառումներ եւ արված արդյունքների պատկերը 3 տրամադրվել էր մեր կայքով, որ ցավոք սրտի 3 հոգու մոտ հաստատվել էր։ Պետք է նշեմ, որ դա մաշկային ձևն է, սա շատ կարևոր է, եւ անհրաժեշտ բժշկական օգնությունը նրանց կտրամադրվի։ Տարածման հավանականությունը, կանխարգելիչ միջոցառումներ, ուրիշ էլ ինչ։ Եվ մորթի արդյունքում էլ դա եղել Տիկին Ավանեսյան, թե ոչ։ Տեսեք, կանխարգելիչ միջոցառումները իրականացվել են, իրականացվում են, եւ միանշանակ մեր այսպես խիստ հսկողության եւ բարձր ուշադրության ներքո կգտնվի ամբողջ համայնքը եւ շրջակայքը, արվել են նաեւ փորձանմուշներ հողից եւ ինչ որ անհրաժեշտ է այս ընթացքում էլ արվում է։ Յուրը հայտնի է որտեղից է դա։ Այս պահին աղբյուրը հայտնի չի եւ դա մեզ ուղված չի։ Տիկին Ավանեսյան, կներեք, այս թեմայի հետ կապված դուք ասում եք վերահսկվում է, բայց երեք գյուղում ինձ գյուղացիներն ասում են, որ այդ վարակված անասունի կաթը իրենք օգտագործում են, ասում են տան պայմաններում եռացնում ենք եւ օգտագործում ենք։ Սա արդյոք վերահսկման արդյունք է եւ քանի որ կարող է նաեւ կաթից էլ, չէ՞, փոխանցվել այդ հիվանդ։ Նորից պիտի նշեմ, որ ձեր հարցը պիտի ուղեք ՍԱՊԾ-ին, որովհետեւ մթերքի հետ կապված վերահսկումը իրենց հարցն է։